Ժառանգության ներկայացուցիչ զարգի փոստանջանը այսօր անդրադարձել է ՀՀԿ պատգամավոր Գալուսահակյանի այն պնմանը, որ մարտի 1-ի էջը փակվել է։ Մարտի 1-ի էջը փակելը որևիցե անձ չի կարող ասել, մինչև պատասխան չտրվի, ինչու զինակոչիկը հայտնվել է Երևանի փողոցում և գնդակահարվել է։ Չի տրվել պատասխան այդ ոստիկանության կողմից հատուկ միջոցների օգտագործման վերաբերյալ։ Չի տրվել պատասխան այդ 20 օրերի ընթացքում ինչու են փակվել լրատվամիջոցները։ Ազգությամբ եզդի Ասիա Հասանյանը 17 տարի իր 4 երեխաների հետ թափառաշրջիկի կյանք է վարել։ Ընտանիքի անդամներից ոչ մեկը չունի անձահաստատող որևէ փաստաթուղթ և ամեն քայլափոխի դժվարությունների է հանդիպում, թե ուսման և թե մոտ ապագայում բանակում ծառայելու հարցերում։ Ոչ բնակարան ունեմ, ոչ գրանցում ունեմ, ես Հայաստանի բնակիչ էլ չեմ համարվի, օտից կախված եմ։ Մենակ ես ուզում եմ իմ խելոք երեխեքս գնան ծառայեն, կան մարտարնան, դոկումենտ ունենան և իրանց հայրենիքի պարտ կտան։ Հայաստանում նախատանական օրերին թանկացել է ամեն ինչ, բացի դոլարից։ Դրամի արժևորումը ամենևին չի նպաստել արտասահմանից բերվող ապրանքների էժանացմանը։ Էապես թանկացել են նաև այն ապրանքները, որոնք նոր տարվա հետ որևէ կապ չունեն։ Այդ ամենը հատկապես ծանր է անդրադառնում սոցիալական խնդիրներ ունեցող գյումրեցիների վրա։ Սկսած լուցկուց, վերջացրած մինչև միսը, ամեն ինչ թանկացել է։ Ես օրինակի համար ոչինչ չեմ արել, ոչինչ չեմ կարող առնել և հույսը չունեմ։ Քանիս է սա, որ դրանց կվաճառեն, կարող են մեզ պես ներառնել, չեն կարող։ Ճիշտ ասած, ոնց որ անտեղ երկիր դառնա, ով ինչ ուզում անում է։